սկսան ռեստորանը արդեն բավական վաղուց գործում է, սակայն անցած տարի մայիսի 1-ից վերաբացվել է նոր անձնակազմով, նոր խոհարարով եւ նոր ընդհանրապես մոտեցումներով նոր մթնոլորտում։ Գործում ենք այժմ հայկական խոհանոցը հիմնականում, սակայն նաեւ կա եվրոպական խոհանոց, պիցաներ, սենդվիչներ, այսինքն նախատեսված է ամեն ինչ նախաճաշից սկսած մինչեւ ուշգիշեր ընտրելու համար։ Բուսան ռեստորանը առաջարկում է նաև իր հաճախորդներին փոքրիկ միջոցառումներ, մեզ մտածկացնում են ծննդյան տարեդարձներ, ինչպես նաև երեխաների ծննդյան առարողություններ, ինչպես նաև փոքր նշանակություններ։ Այժմ արդեն եղանակային վարելու պաշտպաններից ելնելով գործում է սրճարանը այգու տարածքի մեջ, բացօթյա սրճարանը, ուրքը մեզ հասցեն Բաղրամյան 19 մետրով հասցեն է, Բաղրամյան մետրոյի անմիջապես հարևանությամբ, մուտքը և Բաղրամյան Բողոտայի կողմից է և այգու կողմից, Սիրահարների մենք մեր հաճախորդներին, այցելուներին առաջարկում ենք հաճելի ընտանեկան մթնոլորտ, հիմնականում ընտանեկան հավաքույտներ են մեզ մոտ տեղի ունենում, ընկերական, ինչու չէ նաև։ Այսուհետ նաև Բուսան ռեստորանը առաջարկում է իր հաճախորդներին ակցիաներ, կլինի նոր ֆորմատով հանդես կգանք, մասնավորապես յուրաքանչյուր շաբաթ օրերին մեզ մոտ անցկացվելու է անսահմանափակ խեցգետումների ակցիան, իսկ ուրբաթ օրերին, ուրբաթ, շաբաթ և կիրակի օրերին նաև կլինի կենդանի երաժշտություն, հանդես կգան մեզ մոտ ջազ բենդեր, ֆոլք բենդեր և շատ այլ անանեկան ենք պատրաստած մեր այցելուների համար։